Բարև ձեզ։ Ցանկանում եք սալիկներ, սան կերամիկա, դռներ կամ ծորակներ գնել։ Լավ եք անում։ Սակայն խուսափեք գնումն օնլայն եղանակով կատարելուց, մանավանդ նոր տուն, խանութ, սրահի կայքից։ Չէ, ձեզ չեն գցի, միգուցե նաև չխափեն։ Խնդիրն այլ է։ Նոր տուն խանութի կայքը ազդարարում է, որ կայքի յուրաքանչյուր այցելու համաձայնություն է տալի իր անձնական և այլ տվյալների հավաքագրման ու օգտագործման կայքում նշված նպատակներով ու պայմաններով։ Ինչ է դա նշանակում։ Ըստ նոր տուն կայքի պարզաբանման, կայք այցելելիս նոր տանը ինքնաբերաբար հասանելի են դառնում ու հավաքագրվում են այն սարքավորման մասին տեղեկությունները, որից մուտք է իրականացվել կայք, ներառյալ բրաուզերի և IP հասցեի վերաբերյալ տեղեկատվությունը, ժամանակացույցը կամ հաճախորդի համակարգչային քուքիները, վերաբերյալ տեղեկատվությունը։ Իսկ ինչպես և որտեղ է օգտագործվում նոր տուն կայքի կողմից ձեր մասին հավաքագրված տեղեկատվությունը։ Կայքը ունի նաև այդ հարցի պատասխանը։ Ուրեմն, նոր տունը չի թաքցնում, որ իր մասնագետները տեղեկատվություն են հավաքագրվում նախկինում ձեր այցելած կայքերի կամ դիտած ապրանքների և ձեր վեբ բրաուզերների հետ առնչված կայքերի վերաբերյալ։ Փաստորեն, եթե այցելեք նոր տուն խանութի կայք, ապա ձեր անցած համակարգչի հետ կապված ողջ կյանքը հասանելի կլինի նոր տուն խանութի պատասխանատուներին։ Իմանալով այս կանը, դուք երկու տարբերակ ունեք. կամ չայցելել նոր տուն խանութի կայք, կամ ապավինել վերջինիս աշխատակիցների պարկեշտությանը և աղոթել, որպեսզի ձեր անձնական տվյալները չհայտնվեն հատուկ ծառայությունների, պաշտոնյաների, գրասեղաններին։ Զգուշ եղեք, հետևեք իրադարձությունների զարգացմանը և ունեցեք սեփական կարծիք։